ընդդումների հետ, ահա ցույց տամ իրենց նշած այդ երկու կոնկրետ օրինակով, որ իրականում շատ կարևոր խոսակցություն է։ Ինչ ենք մենք գրել ՀԱՊԿ-ի մասին կառավարության ծրագրում, մեջբերել։ Հայաստանը շարունակելու է ակտիվորեն ներգրավված լինել կառույցի աշխատանքներին ու աշխատել պայմանագրային և փաստաթղթային բազայի հավաքական անվտանգության մեխանիզմերի կատարելագործման ու կիրառման ուղղությամբ, որը լավագույնս կարտացոլի և կսպասարկի անդամ պետությունների շահերը և համատեղ նպատակները։ Մենք ասել ենք, որ ակտիվ ներգրավված կլինենք և կաշխատենք հավաքական անվտանգության մեխանիզմների կատարելագործման ու կիրառման ուղղությամբ։ Դիվանագիտական լեզվից, եթե թարգմանենք, գրել ենք, որ ՀԱՊԿ-ի մեխանիզմների հետ կապված հարցեր ունենք, և պետք է գնանք այդ հարցերի պատասխանը ստանալու հետևից, նպատակ ունենալով այդ պատասխանները ստուգել մեր երկրի պետական շահերի տեսակետից։ Սա ի դեպ գրել ենք 2021 թվականի ամռանը մի միջավայրում, երբ արդեն տեղի էր ունեցել ադրբեջանական զորքերի ներխուժումը Սոտ Խոզնավար հատվածում։ Իսկ այդ ներխուժումից առաջ ՀԱՊԿ մեր գործընկերներից ստացել ենք հավաստիացում, որ Հայաստանի սահմանը կարմիր գիծ է կազմակերպության և դաշնակիցների համար։ Բայց արդեն այդ պահին, երբ 2021 թվականի մայիսի 12-ի ներխուժմանը չէր հետևել ՀԱՊԿ-ի պատշաճ արձագանքը, կառավարության ծրագրում մենք արդեն շատ նրբորեն կասկածի տակ էինք դրել ՀԱՊԿ-ի առնվազն արդյունավետության հարցը։ Ու դա գրելուց, արձանագրելուց հետո անցել ենք շատ կոնկրետ աշխատանքի, բանակցություններ, քննարկումներ, նիստեր, ընդհուպ ՀԱՊԿ գագաթաժողով Երևանում, ինչի արդյունքում հասկացել ենք, որ ՀԱՊԿ-ը, որի պարտականությունը այդ թվում ՀՀ տարածքային ամբողջականությունը պաշտպանելն է, հրաժարվում է կատարել իր պարտականությունները։ 2022 թվականի նոյեմբերին ՀԱՊԿ Երևանի գագաթաժողովում հրաժարվել ենք ստորագրել ՀԱՊԿ այն փաստաթղթերը, որոնք չեն համապատասխանել Հայաստանի Հանրապետության շահերին, և սա արել ենք ի կատարում են կառավարության գործունեության ծրագրի։ Ոչ թե ի հեճուկս, այլ ի կատարում։ Նորից մեջբերեմ ծրագրից։ Հայաստանը շարունակելու է ակտիվորեն ներգրավված լինել կառույցի աշխատանքներին ՀԱՊԿ-ի ու աշխատել պայմանագրային և փաստաթղթային բազայի հավաքական անվտանգության մեխանիզմների կատարելագործման ու կիրառման ուղղությամբ, որը լավագույնս կարտացոլի և կսպասարկի անդամ պետությունների շահերը և համատեղ նպատակները։ Այսինքն հիմա ընդդիմության ասածն ինչ է, որ մենք հլու հնազանդ պետք է ստորագրենք այն թղթերը, որոնք կառավարության ծրագրին և մեր երկրի շահերին չէին համապատասխանում, որոնք կասկածի տակ էին դնում մեր ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, ու որ դա չեն կարել, պիտի հրաժարական տանք։ Ընդդիմությունը սա հիմնավորելու համար հղում է անում սահմանադրությանը, որի 146-րդ հոդվածում գրված է. Կառավարությունը իր ծրագրի հիման վրա մշակում և իրականացնում է պետության ներքին և արտաքին քաղաքականությունը։ Հենց վեր է նշված դրվակում, ՀԱՊԿ-ի հետ կապված, կառավարությունը ճշգրիտ արել է այն, ինչ գրված է սահմանադրության մեջ։ Ծրագրի հիման վրա մենք մշակել ենք, իրականացնում ենք քաղաքականությունը, օրինակ ՀԱՊԿ-ի առնչությամբ։ Ծրագրում առաջադրված խնդիրներ լուծելու ճանապարհին մշակում և իրականացնում ենք քաղաքականություն, և այդ քաղաքականությունը սկսվել է ակտիվ ներգրավվածությունից, դրա արդյունքների ամփոփման հիման վրա հասել է անդամության սառեցման, այսինքն սահմանադրությունը չի ասում, որ դու այդ ծրագրի հիման վրա քաղաքականության մշակման արդյունքում ձեռք բերած քո տեղեկությունները չպետք է կիրառես քաղաքականության ներդրման համար։ Եվ հաջորդ տրամաբանական քայլը, էլի եմ ասում, լինելու է կազմակերպությունից դուրս գալը։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք ծրագրում 21-26 թվականների չենք ասել, որ մենք մնալու ենք ՀԱՊԿ-ի անդամ, մենք այդպիսի բան չենք ասել, մենք ասել ենք հարցեր ունենք, որոնց պատասխանների հետևից գնալու ենք, երբ դա տեղի կունենա, կորոշենք, հնարավոր է մեկ ամիս, հնարավոր է մեկ տարի, հնարավոր է 3 տարի։ Բա ՀԱՊԿ ղեկավարներից մեկը հայտարարում է,
թե 44 օրա պատերազմը նախապատրաստելուն մասնակցել է, քաջալերել է, հավատացել է, ցանկացել է Ադրբեջանի հաղթանակը։ Դրանից հետո ես պետքա գնամ Բելարուսի նախագահի հետ ՀԱՊԿ ֆորմատում նստեմ, հարց քննարկեմ ՀԱՊԿ ֆորմատում։ Բա դուք չեք որ խոսում եք արժանապատվությունից, սկզբունքայնությունից եւ այլն եւ այդպես շարունակ։ Չնայած նաեւ իրավիճակ կա, որ ԵԱՏՄ-ում եւ ԱՊՀ-ում ինչ որ առումով ստեփված եմ լինելու եւ բայց նաեւ հետեւյալն եմ ուզում ասեմ, ես արձանագրում եմ, որ Բելարուս այլևս երբեք ես չեմ այցելի, քանի Բելարուսում նախագահ Ալեքսանդր Լուկաշենկո։ Իսկ ՀԱՊԿ-ի հետ կապված եւ ընդհանրապես հայտարարում եմ, որ այս պայց Հայաստանի Հանրապետության ոչ մի պաշտոնական նկարազուցիչ Բելարուս չի այցելի։ Ընդհանրապես ՀԱՊԿ-ի հետ կապված կարող է արդյոք որևէ բան փոխվել։ Տեսականորեն չի կարող բացառել, եթե օրինակ Բելարուսը ինքը որոշի ՀԱՊԿ-ից դուրս գալ, կամ Բելարուսի նախագահը Հայաստանի ժողովրդի ներողության եւ բացատրության այնպիսի խոսքեր ասի, որ Հայաստանի ժողովրդի համար կլինի ընդունելի։ Վերադառնալով սահմանադրությանը, ուզում եմ ասել, որ կառավարության հրաժարականի բոլոր հիմքերը նկարագրված են սահմանադրության մեջ։ Գրված է, որ դեպքում է երկրում կառավարություն փոխում։ Եվ այդ հիմքերի մեջ բացակայում է այն, ինչ փորձում է հիմնավորել ընդդիմությունը։ Չկա նման դեպք նկարագրված սահմանադրության մեջ։ Ուսա տրամաբանական է, որովհետև եթե օրինակ կառավարության ծրագրում գրված է Հայաստան-Բելարուս հարաբերությունների բարելավում, դա նշանակում է, որ եթե ընդդիմության տրամաբանության առաջնորդվեն, Բելարուսը կարող է որոշել Հայաստանի կառավարության ճակատագիրը։ Օրինակ, ասի Հայաստանի կառավարությունը ինձ դուրս չի գալիս, չբարելավեմ իր հետ հարաբերությունները, այլ ընդհակառակը վատացնեմ հարաբերությունները Հայաստանի հետ եւ դրանով հասնեմ կառավարության փոփոխության։ Այսինքն այն մեկնաբանությունը, որ անում է ընդդիմությունը, դա նշանակում է ելի երկրի ինքնիշխանության, անկախության և կայունության խաթարում։ Դա նշանակում է, որ այս օրինակով, ասենք որևէ օտար երկրի տալ գործուն 100%-անոց լծակ, երբ ուզի երկրում կառավարություն փոխի։ Սա է իրենց տրամաբանությունը, չեմ զարմանում, որովհետև իրենց տրամաբանությունը հակապետական է, հակաինքնիշխանական է, հակաժողովրդավարական է։ Կառավարությունը նույն կերպ սկզբունքայնորեն գործել է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման